Եւ Հովհաննէսի վկայութիւնը այս է. երբ հրեաները Երուսաղէմից քահանաներ ու ղեւտացիներ ուղարկեցին նրա մօտ, որպէսզի հարցնեն նրան. «Դու ո՞վ ես», նա խոստովանեց առանց վարանելու, խոստովանեց, թէ. «Ես Քրիստոսը չեմ»։ Ու նրան հարցրին. «Իսկ դու ո՞վ ես, Եղիա՞ն ես»։ Եւ նա ասաց. «Ոչ, չեմ»։ «Իսկ դու մարգարե՞ն ես»։ Նա պատասխանեց. «Ոչ»։ «Իսկ ասա մեզ, դու ո՞վ ես, որպէսզի պատասխան տանենք նրանց, որոնք մեզ ուղարկեցին, ի՞նչ ես ասում քո մասին»։ Նա ասաց. «Ես անապատում կանչողի ձայնն եմ. "Հարթեցէք Տիրոջ ճանապարհը", ինչպէս ասաց Եսայի մարգարէն»։ Եւ եկողները փարիսեցիների կողմից էին։ Նրանք հարցրին նրան ու ասացին. «Իսկ դու ինչո՞ւ ես մկրտում, եթէ դու չես Քրիստոսը, ոչ էլ Եղիան եւ ոչ էլ մարգարէն»։ Հովհաննէսը պատասխան տուեց նրանց ու ասաց. «Ես ձեզ մկրտում եմ ջրով։ Ձեր մէջ կայ մէկը, որին դուք չէք ճանաչում, որ գալու է իմ հետեւից, եւ որի կօշիկների կապերը արձակելու արժանի չեմ ես»։ Այս բանը պատահեց Բեթաբրիայում, Յորդանանի միւս կողմում, ուր գտնւում էր Հովհաննէսը եւ մկրտում։